Վերջին տարիներին Շուշիում կտրուկ աճել է ուսանողների թիվը։ Դա Բերդաքաղաքում նոր կրթօջախների հիմնադրման կամ արդեն գործող կրթօջախների Շուշի տեղափոխվելու արդյունքում։ Ուրախառիթ այդ փաստը նաև դժվարություններ էր ստեղծում այլ շրջաններից ժամանած ուսանողների կեցության հարցը կար։ Շուրջ 230 ուսանողի համար այդ խնդիրը անցյալում կմնա։ Արցախի ղեկավարությունը բազմաթիվ բարերարներ եւ հյուրեր Շուշիում են ուրախառիթով։ Շահագործման է հանձնվում հանրակացարանային համալիրը։ Շինարարությունը սկսվել է պետական միջոցներով շարունակվել հայկական բարեգործական ընդհանուր միության բարերարներ Լևոն եւ Արթուր Նազարյանների համաֆինանսավորմամբ։ Շիդագը 3 տարի առաջ հայրս դեր ողջ էր, ուզեց որ ես եւ եղբայրս Արթուր Նազարյանը թբրոցը հիմնենք Արցախի մեջ։ Եվ ես ժամանեցի Ստեփանագերդ եւ բարոն վարչապետը, ասավ մենք ուրիշ պրոժեմ ունենք, եթե դուք համաձայն եք, եւ աս դեղը եկանք միասին։ Նվերի նշանակությունն են ընդգծում նրանք, ովքեր վաղը պետք է օգտվեն հանրակացանի հնարավորություններից, ապա օրտնության կարգն է կատարվում։ Շնորհավոր, շնորհակալ ենք, օրտնաբեր լինի, քանզի սա գեր ռազմավարական ծրագիր է, լույս միտք գիտելիք տալ, դա նշանակում է տալ ամեն ինչ։ Կարմիր ժապավենը կտրում են բարերարն ու Շուշիի տեխնոլոգիական համալսարանի ռեկտորը։ Նազարյան եղբայրները հանրակացանի հիմնանորոգմանը մասնակցել են ի հիշատակ իրենց ծնողների՝ ազգային բարերարներ Կարպիս և Արեկ Նազարյանների։ Հանրակացանի ճեմասրահում տեղադրված նրանց բարձրաքանդակի առջև առաջին ծաղիկներն են խոնարհվում, ապա բարձրաստիճան հյուրերը նոր հանրակացանի պայմաններին են ծանոթացել։ Ամեն ինչ արվել է ուսանողների կեցության և հանգստի պայմաններն ապահովելու համար։ 232 տեղանոց հանրակացարանային շենք, իր բոլոր հարմարություններով, առանձին խոհանոցով, առանձին բուֆետով, յուրաքանչյուր հարկում լվացարան, յուրաքանչյուր հարկում առանձին խոհանոց, ժամացի սենյակներ և ընդհանուր առմամբ 2 տեղանոց, 3 տեղանոց և 5 տեղանոց։ Նախատեսված է նաև դասախոսական կազմի համար առանձին սենյակներ, որտեղ կարող են արդեն իրենց կենցաղահոգալ, ուրեմն Հայաստանի Հանրապետությունից կամ այլ երկրներից ժամանած դասախոսական կազմը։ Կարող եմ ասել, որ ժամանակակից բոլոր պահանջները հաշվառված, երեխաները և սանիտարահիգենիկ և ընդհանրապես կենցաղի բոլոր պայմանները։ Հրաշալի շենքը պատրաստված է, ասենք շենք իմ զավակներս ամերիկա գարտացին լավ համասարաններ և իրենք ասենք դեղեր չպնագեցան, որ ամեն մեկ սենյակ ինքը ներսը իրեն ամբողջ պետքությունները ունի։ Հյուրերի թվում նաև Նազարյանների թոռներն են, միջազգային ճանաչում ունեցող բուհերի ուսանողներ, տեսածից տպավորված են։ Yeah, գրեթե նույնն է, իմ կացած համասարանեն ավելի լավ է հոս։ Standard, the European standard դրեր են, և ինչ որ տեսանքները ադե, մեր հույսը ադեր, որ հավորպան միտելա և beyond expectations, يعني շատ հաճելի է ինչ որ տեսանք։ Այս հանրակացարանը կբավարարի արկա պահանջարկի մի մասը։ Շուշիում ընթացքի մեջ է երկրորդ հանրակացարանային համալիրի հիմնանորոգումը։ Նորայր Հովսեփյան, Մերուժան Հայրապետյան, ArmNews։